Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ուրախ ենք առաջին անգամ ողջունելու ձեզ օնլայն հարթակում։ Մենք պարբերաբար հանդիպելու ենք զրուցելու ամենակարևորի յուրաքանչյուրի առողջության, կյանքի որակի և դրա նկատմամբ մարտահրավերների մասին։ Ծրագրի գլխավոր գործընկերը Grindex տեղագործական ընկերության հայաստանյան ներկայացուցչությունն է։ Այսօր զրուցելու ենք անչափ կարևոր մի թեմայից՝ կրծքով սնուցում։ ՄԱԿ-ը, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը և առողջապահության համաշխարհային կազմակերպությունը իրենց ուշադրության առանցքից երբեք բաց չեն թողնում այս հիմնախնդիրը։ Այս հարցի շուրջ այսօր զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մայրական և վերարտադրողական առողջության պահպանման բաժնի պետ Գայանե Ավակյանի հետ։ Ողջույն, Տիկին Ավակյան։ Տիկին Ավակյան, մինչև զրույցը սկսելը ուզում եմ ձեզ հյուրասիրել Հայաստանում պատրաստվող անչափ համեղ թեյան բուսական թեյը։ Խնդրեմ։ Բժշկուհի Ավակյան, ամբողջ աշխարհում կրծքով սնուցումը խրախուսելի է, իսկ ինչպիսին են միտումները Հայաստանում, հայր մայրիկները նախընտրում են ավելի շատ կրծքով կերակրել, թե դիմում են արհեստական կերերի։ Դուք ճիշտ նշեցիք, որ համաշխարհային հանրությունը մեծ ուշադրություն է դարձնում կրծքով կերակրման խրախուսմանը։ Կարելի է մտածել, որ դա շատ անբնական մի երևույթ է, որին մենք փորձում ենք խրախուսել։ Չէ՞ որ դարեր շարունակ բոլոր կենդանի էակները, թվում մարդը, իր երեխային, ձագին կերակրել է իր կրծքով։ Բայց ժամանակները փոխվեցին, տեխնոլոգիաները զարգացան, կատնախառնուրդները սկսեցին արտադրվել, նրանց գովազդը մեծ ազդեցություն թողեց կանանց մտածելակերպի վրա, և Հայաստանում ասենք ձեզ, որ երկրաշարժից հետո, երբ մեծ քանակությամբ հումանիտար օգնություն ներմուծվեց Հայաստան, ներմուծվեցին նաև կատնախառնուրդները, շատ գեղեցիկ տուփերով ձևավորված, գեղեցիկ գովազդով, և հայ կանայք սկսեցին նախապատվությունը տալ կատնախառնուրդներին։ Սակայն այսօր կարծում եմ, որ մեր երիտասարդ մայրիկները ստանում են բավարաչափ գիտելիքներ այցելելով կանանց կոնսուլտացիաների մայրության դպրոցները, և հասկանում են կրծքով կերակրման անհրաժեշտությունը և կարևորությունը։ Կարծում եմ, որ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ կրծքի կաթը անփոխարինելի սնունդ է երեխայի համար։ Սա գիտեմ բոլորը։ Սակայն շատ հաճախ մեր մայրիկները դժգոհում են, որ կաթը չի հերիքում, կաթը չունեն, դժվար է կերակրել։ Ամբողջ հարցը կայանում է նրանում, որ մայրը ունի քիչ գիտելիքներ կրծքով կերակրման մեթոդաբանության վերաբերյալ։ Շատ կարևոր է, որ կրծքով կերակրող մայրը նախ լինի հանգիստ, երկրորդը անպայման վստահ լինի, որ ինքը կարող է երեխային կերակրել։ Այսօր փաստեր կան, որ մայրը կարող է երեխային կերակրել երկվորյակ, երրորյակ զույգերի դեպքում։ Փաստորեն կաթը այնքան է, որ երկու երեխային կարող է բավարարել, էլուր մնաց մեկ երեխան։ Բայց չկա վստահություն, սխալ երեխային մոտեցում կրծքին, երբ երեխան ծծում է պտուկը և ոչ թե այն պտուկին հարող շականակագույն հատվածը պետք է լինի երեխայի բերանում, որպեսզի ստեղծվի վակուում և կաթը արտադրվի ծորաններից և երեխան կարողանա ծծել։ Բայց երբ պտուկն է ծծում, վնասում է պտուկը, ինքը հրաժարվում է կացից, որտև պտուկը ծծում է, իսկ պտուկում կաթ չկա, պետք է այդ պտուկի հար պտկային շրջանը լինի երեխայի բերանում, այսինքն ճիշտ պետք է երեխային մոտեցնել և ճիշտ պետք է դիրքը ընտրել կերակրման ժամանակ։ Այս անհաջող մոտեցումը, անհաջող կերակրման տեխնիկայի հետևանքով առաջանում է պտուկի վնասում, մայրը արդեն ցավ է զգում դժվարություն կերակրելիս, երեխան պտուկից ձգելով կաց չի ստանում, նյարդանում է, սկսում է լացնը, և ես պատճառ է դառնում, որ մայրը դիմի արհեստական կատնախառնուրդների։ Միջդեռ նորից եմ կրկնում, աշխարհի բոլոր կանայք 97-98% դեպքերում, այդ թվում և Հայաստանում,
բարեհաջող կարող են բացառապես երեխային կերակրել կրծքով մինչև 6 ամսական հասակը, որի համար չպետք է որևէ ռեժիմի դիմել, պետք է երեխային կերակրել ըստ պահանջի, որքան երեխան ցանկություն է արտահայտում, անհանգստություն լաց, մայրը պետք է կերակրի երեխային, որովհետև ամեն 1.5-2 ժամը մեկ ստացած կաթը, մորից ստացած կրծքի կաթը յուրացվում է երեխայի կողմից, և նա ավելի հաճախ կարիք ունի կրծքով կերակրման։ Միջդեռ կատնախառնությունների դեպքում ավելի երկար է տևում այդ մարսման պրոցեսը, և երեխան ավելի ուշ ցանկություն է հայտնում լացի միջոցով իհարկե ստանալու սնունդ։ Հետևաբար, մայրը պետք է երեխային կերակրի, նորից եմ կրտում, առանց որևէ ռեժիմի, ըստ պահանջի։ Օրվա մեջ դա կարող է լինել 8-10 անգամ։ Գիշերը նույնպես շատ լավ կլինի, որպեսզի կարողանա երեխային գունը 1 անգամ կրծքով կերակրել, դա կնպաստի, որպեսզի կատնարծադրությունը նրա մոտ խթանվի։ Շատ հետաքրքիր է կրծքի կառուցվածքը, կտրվածքի վրա նա կենսական ծառի տպավորություն է թողնում, հա, պտուկում դեպի արմատներն են, պատկերացնում եք, այսպես ճառագայթաձև, շատ հետաքրքիր է այդ կառուցվածքը, և կրծքը ունի շատ կարևոր մի հատկություն, ինքը անպայման պետք է ունենա առաջարկ, որպեսի կաթ արտադրվի, այսինքն երեխան պետք է դատարկի կրծքը, որպեսի այդ դատարկված կրծքում նոր կատնարտադրություն սկսվի։ Պաստորեն, դրա համար է կարևոր, որպեսզի անպայման գիշերները նույնպես կերակրեն, որպեսզի նույնպես նորից։ Գիտեք ինչ, կրծքով կերակրման պարագայում մեծ առավելություններ կան և մոր համար, և երեխայի համար։ Եթե երեխան կերակրվում է կրծքով, առաջինը մորից ստանում է պատրաստի հակամարմիններ, միջդեռ մինչև 3 ամսական ժամկետը երեխան իմունային համակարգ չունի, և մորից է ստանում այդ պատրաստի հակամարմինները, իսկ մեր շրջապատում բազմաթիվ են միկրոբները, բակտերիաները և այլը, որոնք թափանցելով երեխայի օրգանիզմ դառնում է երեխան անպաշտպան, այս պարագայում երեխան պաշտպանված է մորից ստացած պատրաստի հակամարմին ների միջոցով։ Կրծքի կաթում կան այնպիսի բաղադրիչներ, որոնք խիստ անհրաժեշտ են երեխայի առողջ զարգացման համար։ Բացի այդ, երեխան և մայրը կրծքով կերակրման պարագայում, պատկերացնենք 6-8 անգամ մայրը երեխային պահ կրծքին է վերցնում, գրկում է նրան, 20-30 րոպե կերակրում է, և հոգեբանական մեծ կապ է ստեղծվում երեխայի և մոր միջև, որը նպաստում է նաև երեխայի զարգացմանը։ Էլ չեմ ասում այն, որ կրծքով կերակրվող երեխաները շատ ավելի քիչ են հիվանդանում փոլուծությամբ, միջին ականջի բորբոքմամբ, թոքաբորբով և այլը, որտև իրենք և իմունիտետ ունեն, և ստանում են շատ օգտակար իրենց աճի և զարգացման համար սնունդ։ Ընտանիքի համար ևս շատ տնտեսապես զրնտու է կրծքով կերակրումը, որովհետև կատնախառնությունները գաղտնիք չէ, որ բավականին թանկ են, և դա որոշակի ֆինանսական ծանրաբեռնվածություն է առաջացնում ընտանիքի համար։ Էլ չեմ ասում, որ ամեն անգամ կրծքով կատնախառնությունով կերակրելիս մայրը պետք է պատրաստի այդ կատնախառնությունները, որոշի, թե ինչ ջերմաստիճանի է, ինչպիսին է, և նոր մոտեցնի դար երեխային։ Եվ դա ստրեսը, և երեխայի, և մոր համար։ Հատկապես գիշերը, որպես մայրիկ կարող եմ նշել, որ երեխան լալիս է և իր համար և մոր համար նույնպես։ Իհարկե, երբ երեխան անհանգիստ է, մայրական բնազդը սկսում է աշխատել, և երբ երեխան հրաժարվում է կրծքից, պտուկի վնասման և այլ, մայրը մեծ ստրես է ապրում, և դա է դառնում է ցխալ մոտեցումը, կցագրումը սրտին, կրծքին դառնում է արհեստական կատնախառնություններին անցնելու պատճառ։ Մոր համար ևս կրծքով կերակրումը ունի շատ կարևոր նշանակություն։ Առաջինը, ճարպ է կուտակվել մոր օրգանիզմում հղիության ընթացքում 4-6 կիլոգրամ, բոլոր հղիների մոտ, և այդ ճարպը պետք է ծախսվի,
բնությունը մտածել է դրա մասին, այդ ճարպը կուտակել է, որ հետո կրծքով կերակրի մայրը, և այդ ճարպը օգտագործվի կրծքի կաթի ստեղծման պրոցեսում։ Երբ մայրը դիմում է կաթնախառնուրդներին, բնականաբար իր այդ ճարպի պաշարը, որ կուտակվել է, չի ծախսվում, և ինքը մշտապես մտահոգված է լինում իր մարմնակազմածքի փոփոխությամբ։ Կրծքով կերակրվող մայրերի մոտ շատ արագ վերականգնվում է նախկին տեսքը, սա շատ եւս շատ կարեւոր է։ Եթե կինը բացառապես միջև 6 ամիս ժամկետը կերակրում է կրծքով, բայց ես արդեն ասացի, ընդմիջումները փոքր են եւ գիշերվա ընդմիջումը չի գերազանցում 6 ժամը, նա կարող է 95-96% պաշտպանվել անցանկալի հղիությունից, չօգտագործելով որևէ ուրիշ հակաբեղմնավորիչ։ Եվ հիմա կան լուրջ հետազոտություններ, որ կրծքով կերակրելու պարագայում մինչև 1 տարեկան հասակը այն կրճատում է կրծքագեղձի քաղցկեղի ռիսկը հետագա տարիներին, իսկ մենք գիտենք, որ կանանց մահացության կառուցվածքում կրծքագեղձի քաղցկեղը գրավում է առաջին տեղերից մեկը։ Իրականում ամենաարժեքավոր ինֆորմացիան է սա մեր նորաթուխ մայրիկների համար։ Տիկին Ավագյան, շատ շնորհակալ եմ նման մանրամասն տեղեկատվության համար, հա, ինչպես պետք է ճիշտ կերակրել երեխային, այսինքն կարելի է պնդել, որ այն կեղծ օրակարգը, հա, որ կաթ չունի մայրը, դուրս է, հա, չի իրականությանը չի համապատասխանում, եւ ասեմ ձեզ, որ կան շատ անհեթեթ կաթը ավելացնող միջոցների շրջանառություն, օրինակ ադիբուդի, պրիանիկ, շատ մեծ ցանկ կա դրա հայը, շատ մեծ ցանկ, ես ուզում եմ ասել, որ այսօր չկա որևէ ապացուցված միջոց կատնարտադրության խթանման համար, հիմնական միջոցը դա երեխայի կրծքով կերակրման պարագայում կրծքի դատարկվելն է, չպետք է վախենալ, որ կաթը չի հերիքում, եթե երեխան նորմալ աճ ապահովում է ամսական, եթե երեխան հանգիստ է, եթե երեխան նու առաջ հիմա տակդիրներ են օգտագործում, 7-8 անգամ թրջում է տակդիրը, հա, այդ ուրեմն երեխային բավարարում է կաթը, չպետք է անհանգստանալ, որ կաթը չի բավարարում, այդ մայրը կարող է հասկանալ միայն տակդիրի պարունակությունից, տակդիրի պարունակությունից, բայց անգամ չսպասեն, որ օրինակը ամսվա վերջում տանեն կշռելու երեխային մամայի մանկաբույժման, կարելի է ուղղակի տակդիրի պարունակությունը, կինը պետք է վստահի, որ ինքը կարող է կրծքով կերակրել, դա ամենակարևորն է։ Եվ ես մի բան էլ եմ ուզում ասել, միջազգային հրապարակումներում պատկերված է հայ կինը կրծքով կերակրման որպես օրինակ, և հայ կինը թեքված օրորոցի վրա կերակրում է երեխային, եկեք դա մենք չմոռանանք, որ բոլոր կանայք, այդ թվում նաև հայ կանայք կարող են կերակրել իրենց երեխաներին, թող չմտածեն կրծքագեղձի փոփոխության մասին, կրծքագեղձը չի փոփոխվի, եթե իրենք նույնիսկ մի քանի երեխաների իրենց կյանքի ընթացքում կերակրեն։ Տիկին Ավագյան, այսքան խոսեցինք մայրական կաթի կարևորության մասին, այնուամենայնիվ ուզում եմ հարցնել, և կարծում եմ շատ նորաթուխ մայրիկների կհետաքրքրի, արդյոք կան տարբերություններ այն երեխաների մեջ, ովքեր կերակրվել են կրծքով նրանց զարգացման առողջության, և այն երեխաների հետ, որոնք դիմել են արհեստական կերերին, հա։ Գիտեք, դրանք հետազոտություններ են, ամենալուրջ հետազոտությունները կատարվել են երեխայի ֆիզիկական զարգացման և առողջական ինդեքսի վերաբերյալ, այն երեխաները, որոնք կերակրվում են բացառապես կրծքով առաջի 6 ամիսներին, նրանք ավելի քիչ են հիվանդանում, ես արդեն ասացի, փոլուծությամբ, տարբեր տեսակի հիվանդություններով, միջին ականջի բորբոքումով, իհամեմատ արհեստական կաթնախառնուրդով կերակրվողների իմունային համակարգի հետ կապված։ Բացի այդ, կապը
мор еврехай хет, ерп крцковек керакрвум, хокебанурен, авели мете, кан арестакан катнахарнути жаманак, ортев арестакан катнахарнути парагайм, ерехан микани ропеюм, датаркуме шиша тцаков, ев эт капа, эт эмоционал воч ми джермуцун чистан, джермуцун, иск эт ерехан соворела, мор буирин, ортев ин амис инкс гатела море, ехеле мор воруайдум, ев инка мор срти зарке на ласел инамис. Ха, шат харазат мичавайре майре ичамар, воруфетем инамис заргателе мор мод. Хете вабар инка шат авели хауми хангист, ев барекетик эрензгу мор гркум, кан ерп оророцун, кан воруфете ерен катна хардут. Керакрумен. Эсте сакетиц. Ерехай хамар ампохаринели. Мор горцона. Крсков керакрвеле. Мор хет капа. Ев мизрке кереханерин. Крсков керакрвелу. Эт каревур агуин. Ев хачуйкиц. Ев анражештуцюниц. Айну аменайнив. Бжгуйджан. Искин чанен айн майрикнере. Воронг те стресси, те хатарбер айт адзер, нешац анвстахуцан хетеванков, унэн картнартадруцан хнтир. Курцке каруге кат артадрел, ете капаханджарк. Ха? Ете ерехан цацуме курцке. Патука, ев харпаткаин шарджана, ир берануме айт хатвадзе. Ете курцке лавдатаркви, инка ампайман, инче катармен, тэхшат хетаклкиш механизмка, цацелу процессум арачанумен гргирнер, ворон гдмен гипоталамус. Гипоталамусы дамер организми дирижорнериц мекне. Энте картадырвме пролактин хормона. Инче нешаноком пролактин, нешанакуме кат артадрелу хамар хормон. Ев эт пролактини аздецуцян так сксуме катнартадруцуна. Айска курцка петка антар датаркви. Орва меч йот, уц, тас анкам петка ерехаин крцкин мотецни. Майре ев керакри крцков. Инч петке ани вор каца авели шат лини, ха? Эм болор кркнум эм шрджанарво, ха, арачаркнере, чунэн воч ми апацогакан химк. Ուղակի մայրը պետք է խմի այնքան հեղուկներ, որ ծարավի զգացողություն չունենա։ 1.5-2 լիտր։ Պետք է ուտի լավ կալորիականությամբ սնունդ, որը պարունակի այն բոլոր անհրաժեշտ էլեմենտները, սպիտակուցները, որ կաթ անցնի կաթին։ Գիտեք, այսինքն ճիշտ սնունդ, ոչ թե շատ սնունդ, ճիշտ սնունդ։ Գիտեք, ինձ զարմացրեց անցյալ անգամ, ես կարծում եմ, որ կանացից մեկը առաջարկում էր, ասում էր, եկեք շատ կանաչի կերեք, որովհետև կներեք այս արտա համեմատության համար, կովը մենա կանաչի հաուտում, ու ինքը շատ կաթա, կաթա արտադրում։ Սա մոլորություն է, մոլորություններից մեկն է։ Եվ են բոլոր առաջարկները, որ շրջանառվում են, գարեջուր, մեղը… Դա երևի ավելի շատ պլացեբոյի էֆեկտ է թողնում։ Իհարկե, այո, դուք շատ ճիշտ նշեցիք, որ ինչ-որ տեղ դա հոգեբանորեն ազդում է կնոջ, հա, հոգեկան աշխարի վրա, և ինքը մտածում է, այ, օգտագործեցի այս նյութը, հետևաբար կաթը կշատեր։ Այսօր գիտական պուբլիկացիաներից մենակ նշվում է ապիլակի մասին, որ ինքը պարունակում է կաթի, մեղրի կաթի վրա, հա, մեղվա կաթի վրա ստեղծված այդ միջոցը, որը շատ լայն վիտամինային, հա, բաներ ունի իր մեջ, պարունակության մեջ, և միկրո էլեմենտներ, սրա մասին կան գիտական հետազոտություններ։ Այ խոսեցինք այդ ապացուցված միջոցի մասին, Բժշկուհի ջան, կարող եք մանրամասնել, ինչ է իրենից ներկայացնում ապիլակը և ովքեր կարող են այն կիրառել։ Գիտեք, ես արդեն ասացի, որ այն մեղվի կաթի վրա ստեղծված միջոց է և պարունակում է բավականին լայն սպեկտր վիտամինների, միկրոէլեմենտների, որոնք իսկապես կարող են նպաստել կատարտադրությանը։ Հետևաբար մեծ ժողովրդական շրջանառվող միջոցներից, եթե կինը ուզում է ավելի վստահ լինել, ինքը կարող է ապիլակ օգտագործել, լեզ
լեզվի տակ շատ հարմար միջոց է, որվա մեջ երկու անգամ կան աշխատանքներ, որ դրական ազդեցություն ունի կատն արտադրության վրա իր բաղադրությամբ, որտեղ այնտեղ շատ շատ են վիտամինային ամբողջ։ Իսկ այ հենց ինչ որ հստակ ազդեցության մեխանիզմ կա, որը միջոցով այն գործում է։ Գիտեք, ես արդեն ասացի, այդ միկրոէլեմենտները, վիտամինները, դրանք արդեն իսկ եւ մեղրը վաղուց ստուգված միջոց է, մեղվակաթի վրա ստեղծված այդ պրեպարատը կարող է նպաստել, կարող է օգնել։ Չկա այդպիսի կին, 97% աշխարհում կարող են իրենց երեխաներին կերակրել։ Եվ գիտեք, կան աշխատանքներ, որ նույնի զարմացնում են, օրվա մեջ 2.5-2 լիտր կաթ կարող է արտադրել կնոջ կաթնագեղձերը։ Իսկ Բժշկուհի ջան, այ ինձ հետաքրքիր է, արդյոք ապիլակը որևէ բացական ազդեցություն չի թողնում կնոջ օրգանիզմի վրա։ Դերևս որևէ բացական կողմնակի ազդեցություն դերևս նկարագրված չէ, բացառությամբ եթե մեղրի նկատմամբ կինը ունենա անտանելիություն, իսկ սա շատ փոքր թիվ է կազմում, այն ուղղակի նպաստում է եւ օրգանիզմի դիմադրողականության բարձրացմանը, եւ իհարկե կնոջ հանգստության համար է շատ կարեւոր, եւ կաթի որակի մեջ կարող է փոփոխություն մտցնել այս մեծ միկրոէլեմենտները, որոնք շատ կարեւոր են, որոնք մենք սննդից երբեմն չենք կարող բավարար չափով ստանալ, եւ միկրոէլեմենտները եւ վիտամինները, այնտեղ շատ հարուստ եւ մեծ բաղադրություն կա։ Շնորհակալություն Տիկին Ավաքյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հուսով եմ, որ մեր նորաթուխ մայրիկներին կարողացանք փոխանցել շատ հետաքրքիր ինֆորմացիա եւ նրանք կոգևորվեն եւ այսպես ասած ռիսկով կկերակրեն իրենց երեխաներին։ Հաշվի առնելով բոլոր առավելությունները կրծքով կերակրման եւ երեխայի համար, եւ իրենց համար, եւ ընտանիքի համար։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդման գլխավոր գործընկերն է Greendex տեղագործական ընկերության հայաստանյան ներկայացուցչությունը։ Նկարահանումներին աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում Panacea ռեստորան-սրճարանին։ Կարդացեք առողջություն։ Միակ մասնագիտական հանրամատչելի առողջապահական ամսագիրը Հայաստանում։ Մաղթում եմ ձեզ ամենակարևորը՝ առողջություն։